Դեկտեմբերի 9-ին տեղի ունեցան 12 քաղաքական ուժերի մասնակցությամբ ազգային ժողովի արտերտ խորհրդարանական ընտրությունները տարբեր գնահատականներ են հնչում արդյունքների կապակցությամբ։ Դուք ինչպես կգնահատեք։ Ես կարծում եմ, որ հիմնականում այդ արդյունքները սպասելի էր, հիմնական ֆավորիտը հայտնի էր նախապես, խնդիրը կան մեր թե ինչ ցուցանիշ կարձանագրի ինքը, արձանագրից մոտավորապես այն ցուցանիշը ինչ որ սպասվելի էր, այսինքն մեծ սենսացիա չկար, միակ փոքր սենսացիան աներ, որ երրորդ ուժը փաստորեն դարձավ լուսավոր Հայաստանը, ինչը շատերը չէին կանխատեսում, ես էլ կարծում եմ, որ այնուամենայնիվ հանրապետականը կարող է լինել, բայց փաստացի իրանք տեղերով փոխվեցին և հանրապետականը չկարողացավ հաղթարել 5%-անոց այս շեմը։ Իսկ դաշնակցության դուրս մնալը ևս կանխատեսելի էր։ Նույնպես, որտեղ նույն տրենդի մեջ էր, այսինքն այդ մտնոլորտը, որ կար, այդ հեղափոխական մտնոլորտը, բոլոր այն ուժերը, ովքեր որ այսպես ասած հեղափոխությունը չէին ողջունել կամ հակառակ տրենդի մեջ էին, այդ ուժերը փաստորեն դուրս մնացին, միակ բացառությունը եղավ ԲՀԿ-ն, ով իր տարբեր գործոնների պատճառներով փաստորեն ինքը կարողացավ երկրորդը մնալ։ Ով պետք է լինի ընդդիմադիր ձեր կարծիքով, թեև արդեն Լուսավոր Հայաստանը հայտարարել է, որ ինքը լինելու է այսպես քաղաքակիրթ կառուցողական ընդդիմադիր ուժ։ Գիտեք, ես կարծում եմ, որ Հայաստանի 28 տարվա պատմության ընթացքում առաջին անգամ պարլամենտում չի լինելու իրական ընդդիմություն։ Սա կարծում եմ, որ բոլորի համար արդեն պարզ է, փաստացի կարող ենք ասել, որ 90 թվականից մինչ այսօր այս քաղաքական էվալյուացիան հանգեցրեց նրան, որ մենք այսօր ունենք պարլամենտ, ընդվորում պարլամենտական համակարգի, պարլամենտական կառավարման համակարգի պարագայում պարլամենտ, որտեղ պրակտիկորեն չի լինելու ընդդիմություն և մեկ մարդ վերահսկելու է գրեթե 100%-անոց, այսպես ասած, քվեները։ Մենք բոլորս էլ հասկանում ենք, որ ֆորմալ իմաստով 70%-ն է լինելու իշխող ուժի ձեռքը, բայց հաշվի առնելով մի շարք գործոններ, կարծում եմ, որ մեր հանրությունը շատ լավ հասկանում է, որ մնացած 30%-ը նույնպես լինելու է իշխանության տակ։ Սա ինչ վտանգներ է պարունակում ըստ էության պարոն Բոզյան, և ստեղծված իրավիճակը արդյոք չի ստացվում այն նույն երևույթը, ինչի դեմ տարիներ շարունակ պայքարում էր, խոսում էր, ահազանգում էր հենց ինքը ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք, ես ցույց եթե տալիս, որ մեր հասարակությունը թերզարգացած հասարակություն է, ցավոք սրտի, որովհետև այս 28 տարվա ընթացքում ցանկացած հասարակություն կրթվում է, զարգանում է, սակայն ինչ-ինչ հանգամանքներով ես չեմ ուզում նշել, թե ում մեղքով, տարբեր գնահատականներ, տարբեր վերլուծություններով կարող են, բայց կարող ենք արձանագրել, որ մեր հասարակությունը փաստացի իր ամբողջ քվեն տվեց մի ուժի, և փաստացի մենք ունենալու ենք բացարձակ իշխանություն։ Սա ամոթ է համաշխարհային զարգացման տեսակետից, որովհետև նման ցուցանիշներով արձանագրված իրավիճակ ես չեմ հիշում, թե զարգացած երկրներում կամ զարգացող երկրներում որ երկրում է այսպիսի իրավիճակ։ Սա ուղղակիորեն, ես նույնպես եմ ասում, սա ափսոս է, որ փաստորեն մեր ժողովուրդը, որը անընդհատ նշում է, որ մենք 5 ժողովուրդ ենք, 2000 տարվա պատմություն ունենք եւ այլն եւ այլն, բայց մեր ժողովրդի զարգացման էվոլյուցիան հանգեցրեց նրան, որ փաստացի կարելի ասել, որ ամբողջ ժողովուրդը իր բոլոր ծրագրերը կապում է մեկ անձի հետ, կապ չունի թե այդ մեկ անձը ով է, դա լավ մարդ է, վատ մարդ է, բայց երբ որ մենք համարում ենք, որ մենք 2000 տարվա պատմություն ունենք և պարզվում է, որ այդ 2000 տարվա պատմություն ունեցող ժողովրդի ամբողջ ճակատագիրը կապվում է մեկ անձի հետ, դա ոչ այնքան այդ մարդու մասին է վատ բան ասում, այլ որքան ժողովրդի մասին, հանրության մասին։ Եվ այն տեսակետը, որ մարդիկ ասում են, թե ժողովուրդները սովորաբար չեն սխալվում, դրանք սովորաբար կեղծում են, որտեղ այդ մարդիկ փորձում են քծնել սեփական ժողովրդին, բայց ես կարծում եմ, որ այդ քծնանքը մեծ հաշվով ոչ մի դրական բան չի տալիս սեփական ժողովրդին։ Ես ուզում եմ հիշեցնեմ հայտնի վրաց փիլիսոփա և հումանիստ Մերա Մամարդաշվիլու խոսքերը, երբ որ նա ասում էր, որ ժողովուրդը դառնում է ազգ, ինքը էթնոս է, երբ որ իր մեջ դնում է բովանդակություն, երբ որ բովանդակությունը բացակայում է, ըստ էության ինքը դառնում է վայրի հոտ։ Նա խոսում էր այն ժամանակ, երբ որ ամբողջ ժողովուրդը աջակցում էր այն ժամանակվա Զվիատ Գամսախուրդզյանին, և ինքը Մամարդաշվիլին նշում էր, թե ինչ վտանգներ կարող են պարունակել դրանից հետո, թե ինչ եղավ այն ժամանակ Վրաստանի հետ, բոլորս տեսանք։ Բայց մի կողմից այս ցուցանիշը արդյոք չի նշանակում, որ գործող իշխանությունը ունի համաժողովրդական վստահություն։ Ես դա էլ հենց ասում եմ, որ իսկապես իշխող ուժը ունի համաժողովրդական վստահություն, անկախ նրանից, թե ժողովրդի որ տոկոսն է մասնակցել,
Այսինքն, եթե ժողովրդի մեծ մասը 50%-ը չմասնակցեց, դա իհարկե ցույց տալիս, որ ժողովրդի մեջ կա նաև առողջ զանգված, որտեղ ինքը չէր տեսնում այլ ընտրանք։ Իսկապես այդ այլ ընտրանքը ես էլ օրինակ չէի տեսնում, որովհետև եղած 11 ուժերի մեջ ես լուրջ այլ ընտրանք չեմ տեսել։ Դրա համար էլ այդ մեծամասնությունը փաստորեն չմասնակցեց ընտրություններին։ Մասնակցողների քանը, մասնակցողների մեջ 70%-ը տվեցին մեկ անձի, ոչ թե նույնիսկ Դաշինքին կամ կուսակ, մեկ անձին, բոլորս էլ հասկանում ենք, եւ փաստացի անկախ նրանից այդ անձը լավն է թե վատն է, սա ցույց է տալիս, նորից եմ ասում, մեր ժողովրդի այս պահի դրությամբ կրթվածության որակն ու աստիճանը։ Անկախ նրանից, թե որ մասը չի մասնակցել, որ մասն է մասնակցել, եւ դրա մեջ միայն ասել, որ միայն ժողովուրդն է մեղավոր, դες չի կարելի ասել։ Դրա մեջ մեղավոր է նաեւ վերնախավը, քաղաքական շրջանակները, որոնք նրանք ովքեր որ մտահոգված խոսում են ժողովրդի անունից, սա է խնդիրը։ Դուք նշեցիք, որ չմասնակցած հատվածը հիմնականում այլ ընտրանք չտեսած քաղաքացիներն են, բայց Նիկոլ Փաշինյանը նշում է, որ նման կարգի մասնակցությունը ընտրություններին բնորոշ է ժողովրդավարական երկրներին։ Ձեր կարծիքով հիմնական ընտրողները, որ չեն գնացել ընտրության, պատճառը որն է իսկական։ Գիտեք, ես ճիշտ եմ ասում, զարգացած կայացած երկրներում այսպիսի ցուցանիշները շատ նորմալ երևույթ են, բայց կայացած զարգացած երկրներում, որտեղ սովորաբար ընտրության ցուցանիշը շատ ցածր է լինում, որտեղ մարդիկ ապահով են զգում, մարդիկ լավ են ապրում, եւ մարդիկ գիտեն, որ այդ ընտրությունները իրենց կյանքի վրա շատ էական ազդեցություն չեն թողնում, էֆորիայի մեջ գտնվող ժողովուրդները այսպիսի ցուցանիշները ցույց են տալիս։ Սա եւ դրական եւ բացական բան է նշանակում։ Դրականը այն է, որ այս էֆորիայի մթնոլորտում ժողովրդի մեծ մասը հասկանում է, որ այստեղ կա ինչ-որ մի ոչ այդքան մաքուր եւ անկեղծ բան։ Մարդիկ չգիտեն, թե ինչ է դա, բայց մարդիկ զգում են, որ ինչ-որ բան այն չէ։ Եվ այդ զգացողությունն է, որ մարդկանց ձեռնպա է տվել, որպեսզի մարդիկ չմասնակցեն ընտրություններին։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ դա չզգացին, գնացին ընտրություններին, դա էլ արդեն այլ խնդիր է, դա ցույց է տալիս, որ այդ հանրության մյուս մասը այդ նույն էֆորիայի տակ էր, եւ այդ էֆորիայի արդյունքում իրենք գնացին եւ քվեարկեցին այնպես, ինչպես որ մենք տեսնում ենք այսօրվա ցուցանիշները։ Նշեցիք, որ 70% վստահության քվեն, դա որոշակի մտահոգի չանգամանքի, հա, հանրության կողմնորակի առումով, այսպես ասեմ, բայց մյուս կողմից գոնց իշխող ուժի համար սա ինչ ազդակ պետք է լինի, նկատնալով, որ եթե շատ է վստահությունը, շատ են ակնկալիքները, շուտ է հասնում նաև հիասթափությունը, այս առումով ինչ ազդակ պետք է լինի այդ 70% ցուցանիշը իշխանության համար։ Գիտեք, ես կարծում եմ, որ որպեսի տրաֆարետ այն չլինի իմ խոսքը, ես քանի որ ուսումնասիրում եմ 90 թվականից այդպիսի իրավիճակ է, հա, ես կարծում եմ, որ Հայաստանում ոչ մի իշխանություն էլ ոչ մի հետևություն չի արել, այսինքն իշխանությունը միշտ ապրել է օրվա կուրսով եւ ինքը ոչ մի հետևություն չի անում, ինքը ունեն մի ուժեղ իշխանություն, ինքը բացարձակ սկսում է այլասերվել, ցավոք սրտի դա է ցույց տալիս մեր պատմությունը, եւ փաստացի ես մեծ հույսեր չունեմ, որ այս իշխանությունը լուսավորվի, հասկանա, որ ինքը այնպիսի մեծ ուժեղ է, մեծ վստահություն ունի, եւ ինքը կարող է այդ զգուշորեն այնպես անել, որ մարդկանց չի հաստապեսնի։ Ցավոք սրտի ես նորից եմ կրկնում, ես այդպիսի բանին չեմ հավատում։ Միգուցե ես սխալվեմ, տա աստված, որ ես սխալվեմ, եւ ճիշտ լինի այն, որ ճիշտ լինի մարդիկ, ովքեր նշեն, որ փաստացի մենք նոր Հայաստանի, նոր իշխանություն ունենք, եւ այդ իշխանությունը այլևս չի կրկնի հենի սխալները։ Այսինքն, ինչ որ առում նաև արդարացված են այն փորձագիտական կարծիքները, որ այս խորհրդարանը լինելու է ժամանակավոր խորհրդարան եւ մի փոքր ժամանակ անց եւս չի արտահայտելու հանրության այսպես վերաբերմունքը, կարծիքը, սպասումները։ Գիտեք, երբ որ խորհրդարանի հիմնական խորհրդանիշ ընտրությունների մեկ մարդ է, այսինքն երբ որ մեկ մարդու վստահության քվեով ձևավորվում է խորհրդարանը, մենք բոլորս էլ հասկանում ենք, մնացած երկու ուժերը, որ անցել են խորհրդարան, դրանք ըստ էության մնացորդային ուժեր են իշխանությունից, այսինքն Հայաստանում չկա արդեն հասուն մարդ, որ չնշի, որ թե մյուս ուժը, թե մյուս ուժը, նրանք լուրջ ընդդիմություն չեն լինելու Փաշինյանի իշխանության, դա բոլորս էլ հասկանում ենք, այսինքն սա նշանակում է, որ փաստացի եթե այդ մարդու վարկանիշը անկում ապրեց, ապա օբյեկտիվորեն անկում կապրի նաև այսօրվա ազգային ժողովի վարկանիշը, որտեղ ազգային ժողովի այսօրվա վարկանիշը հիմնված է մեկ մարդու վարկանիշի վրա, դուք պատկերացնում եք դա ինչ վտանգ է իրենից ներկայացնում երկրի համար։ Այսպես տասնյակ ընդդիմություն պետք է լինեն արտախորհրդանական, ուժերը այսօր Շարմազանովը որոշակի առումով այդպես նշել է, որ իրենք պատրաստվում են արդեն այդ ֆունկցիան կատարելու, արտախորհրդանական ընդդիմություն ստանձնելու։ Գիտեք, ես կարծում եմ, որ դա օբյեկտիվ process է, որովհետև երբ որ իրական ընդդիմություն չի լինում parlamentum, այդ ուժը սկսում է ձևավորվել parlamentis դուրս, դա դասագրքային ճշմարտություն է, եւ ցավում եմ, որ փաստացի
այնպես ստացվեց, որ մեր հանրությունը թույլ տվեց այնպիսի իրավիճակ, ես չեմ ուզում արձանագրել, թե ում մեղքով, ոնց եղավ, ինչ եղավ, դա արդեն երկրորդական է, որ փաստացի պարլամենտը մեր ձևավորվել է մի այնպիսի պայմաններում, որտեղ չկա անդիմություն, բայց ժամանակի ընթացքում հանրությունը զգալու է այդ ընդդիմության պահանջը, եւ այդ ընդդիմությունը ձևավորվելու է պարլամենտից դուրս։ Ես կարծում եմ, որ դա բերելու է հերթական քաղաքական ճգնաժամների, որը Հայաստանին կամ երկրին որևէ լուրջ բան եւ լավ բան չի խոստանում։ Համացանցում օրեր առաջ հայտնվեց այսպես երկրորդ սերիան գաղտնի լսված ձայնագրության, որտեղ մասնավորապես խոսում են վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ազատ տնօրեն Արթուր Վանեցյանը, այնուհետև նաև Արթուր Վանեցյանը եւ Սասուն Խաչատրյանը։ Արձագանքելով այս գաղտնալսմանը, Նիկոլ Փաշինյանը նշեց, որ որևէ հակաօրինական բան չկա այստեղ եւ այդ նշված անձիկ գործում են իրենց իրավասությունների շրջանակներում։ Դուք ինչպես կգնահատեք։ Գիտեք, ես կարծում եմ, որ ակնհայտ էր, որ այդ գաղտնալսումը ցույց տվեց, որ դատաիրավական համակարգը փաստացի կոորդինացվում է գործադիր իշխանության կողմից, սակայն ցավոք սրտի այսօրվա մեր հանրությունը չի ապրում այդ գաղափարով։ Հանրության մի զգալի մասը փաստորեն դարել է հոտ, եւ այդ հոտի համար քաղաքացիական արժեքներ, քաղաքական իրավունքներ, ամեղության կանխաբարկած հասկացություն դարել են դատարկ խոսքեր։ Ցավոք սրտի այդպիսի իրավիճակներ լինում է, երբ որ հեղափոխական իրավիճակ է, մարդկանց գիտակցությունը դառնում է նույնպես հեղափոխական եւ իրենք բոլորը շարժվում են նպատակը արդարացնել միջոցը սկզբունքով, բայց ինչպես ցույց տալիս պատմությունը, այդ ամենը ոչ մի դրականի չի տանում եւ ի վերջո կար ժամանակը անց, թե հասարակությունը եւ քաղաքական վերնախաղ եւ թե բոլորը տեսնելու են այս իրավիճակի բոլոր բացասական հետևանքները։ Իսկն սա աստայության հակասում է Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, որ Հայաստանում ալևս զանգովի արդարադատություն չկա, դատավորներն ազատ են, ուղղորդումներ չեն լինում։ Իսկ կարծում եմ, որ Հայաստանում մարդ չկա, որ հավատա, որ Հայաստանում դատավորները ազատ են եւ անկախ են։ Այդպիսի բան չի եղել նախկինում, այդպիսի բանը չկա այսօր։ Ավելին կարող եմ ասել, որ այսօրվա վիճակը տարբերվում է նախկինից նրանով, որ նախկինում էլ դատաիրավական համակարգը լիովին կախված էր իշխանությունից, զանգով էին ամեն ինչը որոշվում, բայց այս պայծառությամբ, քանի որ սկսում են դատավարությունները եւ դատավորների վրա շատ մեծ բեռ են դնում, դատավորների գործն է շատ վատանում, որտեղ իրենք փաստորեն անընդհատ դակելու են պատվերներ։ Եթե նախկին իշխանությունների ժամանակ այդ պատվերներն էին քիչ, իրանք էլի դակում էին, բայց պատվերը քիչ էին, հա, այսինքն բռնոցիների այդ քանակը քիչ էր, կամ լինում էր սովորաբար ընտրություններից հետո 96 թվական, 2008 թվական, այսինքն կարճ-կարճ ժամանակահատվածում բռնոցիների հետո արդեն մանկամից հանդարտում էր։ Այսօր այս ուղենիշի իշխանությունը այնպիսին է, որ տպարություն է, որ ստեղության փաթեթներով են մարդկանց փորձելու բռնել, եւ այս պարագայում փաստորեն պատվերների մի շարան է լինելու դատաիրավական համակարգի վրա։ Նրանց վախեցնում են անցումային արդարադատությամբ, դա ճանշման ձև է, որպեսզի դատավորները դառնան, այսպես ասած, գրպանային, եւ փաստացի կարելի ասել, որ երկրին շատ տխուր բան է սպասվում, մեր հարևան Վրաստանը ձեզ վառ օրինակ։ Իսկ ինչու է պայմանավորված այս գաղտնալսումներից հետո երկրում, հա, գործող մի շարք իրավապաշտպան ընկերությունների կազմակերպությունների լռությունը։ Որտեղ այդ իրավապաշտպան ընկերությունները փաստացի կարելի ասել գոյություն չունեն։ Նրանք միշտ եղել են գրանտային կազմակերպություններ, նրանք աշխատել են, իրենց շահերն են սպասարկել, զուտ իրենց վերադասի շահերն են սպասարկել, եւ իրենց համար իրական մարդու իրավունքների պաշտպան հասկացողությունը չի եղել։ Տրենդի մեջ էր այն նախկին իշխանությունը, հեղինակություն չուներ, նրանք էլ ըստ էության հաշվառնելով այդ հեղինակության բացակայումը աշխատում էին, նրանց իրենց համար փոդրաչիկներ էին, այսինքն նրանք փաստացի կարելի ասել, որ ցեխավիկներ էին, մարդու իրավունքների պաշտպանության ցեխավիկներ, սակունցները եւ նմանատիպ գործիչները, դրանք այդ մարտիկ ես երբևիցե ոչ մի անգամ չեմ համարել իրապես մարդու իրավունք, իսկապես մարդու իրավունքների պաշտպանները իսկապես կան, օրինակ Ավետիկ Իշխանյանը, Ստեփան Դանելյանը, մարտիկ, որոնք իսկապես Ժաննա Ալեքսանյանը, Վահան Իշխանյանը, որոնք միշտ էլ անկախ ռեժիմներից եւ անկախ բաներից իրենք միշտ էլ պայքարել են մարդու իրավունքների համար։ Ես բազմաթիվ անգամ իրենց հետ կարող եմ համաձայն լինել, կարող եմ համաձայն չլինել, բայց ես այդ մարդկանց ազնվության մեջ երբևիցե չեմ կասկածել։ Բայց մարդիկ կային, որոնք ըստ էության փրփուրի վրա նստած իրենց համար փող էին աշխատում, տարեկան 100 հազարներ դոլարներ էին ստանում, եւ այդ դրանք սպասարկելու համար տարատեսակ ինչ որ պոպուլիստական բաներ էին անում, որպեսի միջազգային կազմակերպությունները հաշվետվություններ ներկայացնեն։ Ես այդ մարդկանց երբևիցե չեմ համարել մարդու իրավունքների պաշտպան, եւ եթե ոմանց համար դա նորություն էր, ապա ես ցավում եմ դրա համար։